Ուրեմն, ընկերոջս Արթուրի հետ կանգնած ենք լուսաֆորի տակ։ Կողքներս մի հատ թյունինգ արած, վայրի գոռացող սպորտային ավտո ա կանգնում։ Մեջի տղան էլ ակնոցներով գազ ա տալիս, շարժիչը մռնչում ա, նայում ա ինձ, իբր՝ դե արի կպնենք։ Արթուրը թե՝ ապեր, դե հանգիստ, խայտառակ չլինենք։ Բայց ինքը մոռացել էր, որ ես Elddrive-ից էս նոր ավատրն էի վերցրել։ Մեր ավտոյի մեջ լրիվ անձայն ա, հանգիստ երաժշտություն ա գնում։ Կանաչը վառվեց։ Ժողովուրդ, ես ուղղակի ոտքս մի թեթև դրեցի պեդալին։ Էս ավտոն առանց մի հատ ձայն հանելու տեղից էնպես թռավ, ոնց որ կատապուլտով կրակեին։ Մեզ կպցրեց նստատեղին։ Էն գոռացող ավտոն հայելու մեջ մի վայրկյանում կետ դարձավ։ Հաջորդ լուսաֆորին էդ տղեն հազիվ հասավ մեզ։ Շուշեն իջացնում ա, աչքերը չռած, թե՝ արա, էս ի՞նչ հրթիռ ա։ Էդ Elddrive-ի տղերքը հաստատ գիտեն, թե ոնց Երևանի փողոցներում շոկի ենթարկեն սաղին։